Մեր խոսակցությունը շատ ձգձգվեց, բայց ես մեկը պիտի ասեմ։ Ու? Ես շանս եմ տվել։ Հնարավորություն եմ տվել, որ մտածեն։ Բայց ոնց որ տեսնում անիմաստը։ Ու ես քեզ կասեմ։ Այն ինչ որ շատ շուտ բանից դասող լինեի։ Ես գիտեմ ինձ ով է խփել։ Զանգել ես ասես, թե քեզ ով է խփել։ Քեզ թվում է այդ ինձ կհետաքրքրի բանո։ Վստահ եմ։ Ու? Ինձ են աղջիկն է խփել։ Ում հետ դու ամուսնացել ես։ Չգիտեմ, ասրել ես, թե չէ։ Կարող է այսօր ուղեղիդ են խփել բանո։ Ով է ձեռդ հեռախոս տվել, ոնց որ լավ չես։ Լսի Խոսրով քեզ ինչ եմ ասում։ Ինձ Միլենան է խփել։ Ու քեզ ինչ է թվում, ես օպերացիայից մի շամ հետո զանգել եմ քեզ, որ հեքիաթ պատմեմ։ Ինչ ես խոսում, արա։ Դու հասկանում ես ինչ ես խոսում։ Նարկոզի տակ ես հլը։ Ես քեզ ասում եմ, այն ինչ որ կա։ Վանո, Միլենան այսօր։ Միլենան այսօր առավոտի մոտ է եղել։ Ու ոչ միայն այսօր առավոտ։ Ինչ ես դուրս տալիս։ Միլենան ինչ կապ ունի քո հետ։ Առհասարակ ինչ գործ ունի։ Շատ լուրջ թեմա ունենք ես ու Միլենան։ Ես ու Միլենան երեխա ենք ունենալու։ Միլենան ինձանից է հաղի Խոսրով։ Լսում ես Խոսրով ինձ։ Ինչ ես զառանցում, արա։ Ես քեզ շատ լուրջ բան եմ ասում։ Դու գոնե հասկանում ես։ Ես մի քանի ժամ առաջ այդ աղջիկը հետ պատրաստվում էի ամուսնանայի։ Ես գիտեի, որ այդ աղջիկը իմ երեխուն է ունենալու։ Ես գիտեի, որ այդ ճիշտ է։ Հիմա էլ եմ քեզ ասում Խոսրով։ Ու ամեն ինչ շատ լուրջ եմ ասում։ Այդ երեխան քո հետ ոչ մի կապ չունի։ Ով ես դու։ Աննասուն ես դու, արա։ Ես գիտեի, որ դու մարդ չես, որ դու կենթանի ես, բայց այս աստիճանի, ինչի միջև հիմա ինձ բան չես ասել։ Ինչի միջև հիմա ինձ բան չես ասել։ Հա, ճիշտ ես։ Պետք է ավելի շուտ ասած լինեի, ուղղակի սենց է ստացվել։ Ու ոնց է տենց ստացվել։ Ու երբ բանից դու կապ ունես դրա հետ, ստացվում է։ Չէ, տես չի ստացվում։ Ունեցել եմ Միլենայի հետ կապ։ Բայց ոչ ամենօրյա։ Ու այդ երեխան իմն է։ Դու այդ երեխու հետ էլ եմ ասում ոչ մի կապ չունես։ Դու գոնե գիտակցում ես։ Դու գոնե գիտակցում ես, որ ես դրան իմ տուն եմ տարել։ Ես դրան իմ մոր հետ եմ ծանոթացրել։ Ես դրան իմ սրբության հետ եմ ծանոթացրել, իմ օջախ եմ մցրել։ Դու գիտակցում ես, որ ես մի քանի ժամ առաջ պետք է իր հետ կյանք կապեի։ Ու հիմա մենակ ես չեմ ապուշի կարգավիճակում, այլ նաև դու։ Շատ բաներ կա, որ չգիտես։ Ուղղակի ես ամեն ինչը հեռասով խոսելու թեմա չի։ Իհարկե ես էլ չեմ մտածել, որ ես ամեն ինչը քեզ հեռասով եմ պատմելու։ Անենց որ կհանդիպենք խոսանք, ուղղակի սենց է ստացվել հիմա։ Լսի, ես էլ իմանալու մտածելու բան չունեմ։ Ես որ վերելուծում եմ, արդեն հասկանում եմ։ Այն օրվա ռեստորանի քո կենացը։
ամեն ինչ պարզ է։ Ուղղակի գնամ Միլենային, չգիտեմ, ձեռները պաչի։ Շնորհակալ եղի, որ իր ձեռով ես հայտնվել հիվանդանոցում, որովհետև եթե իմ ձեռով հայտնվեիր, այդտեղ հաստատ չէիր ապրելու, բայց Միլենան, ես գիտեմ իրան ինչ կանեմ։ Հանկարծ չփորձես մոռանալ մի վայրկյան, որ Միլենան հղի է։ Իսկ այդ ես այս աշխարհում ամենաքիչն եմ ուզում հիշեմ։ Դու գիտես, որ հանկարծ իմ երեխուն ինչ-որ բան եղավ, դու 60 վայրկյան չես ապրի։ Հենց որ Միլենայի հետ քո հարցերը հետո կպարզես, ուրիշ կարգավիճակում։ Ու դու շատ բան չգիտես։ Սրանից ավել էլ ինչ պետք է իմանամ։ Ինչ պետք է իմանամ։ Արդեն ամեն ինչ պարզ է։ Ինքը մտածել է, որ կարա իր խաղը սենց առաջ տանի, բայց իր հաշվարկների մեջ սխալվել է։ Իսկ ես մտածել եմ, որ պարտք եմ իրան։ Մտածել եմ, որ պետք է տեր լինեմ։ Պատասխանատու լինեմ իմ արածների համար։ Ինչ միամիտ եմ եղել ես։ Բա դու չես մտածել, որ կարող է ես այդ աղջկան իսկականից սիրեի, որ ոչ թե պատասխանատվության զգացումից ելնելով հետը կյանքս կապեի, այլ իսկականից սիրեի։ Այդքանը չես մտածել։ Ես քեզ հիմա մենակ մի բան կասեմ։ Գնա եկեղեցի մոմ վառի, որ Միլենան է քեզ այդ վիճակին հասցրել, որովհետև եթե ես լինեի։ Դե կյանքում ոչ մի բան պատահական չի լինում, Խոսրով։ Ես գիտեմ, ես արդեն շատ բան գիտեմ, որ ձեր ընտանիքը հերես ճիշտ էր ասում, որ ձեր հետ ոչ պետք է աղ ու հաց կիսել, ոչ պետք է ընկերություն անել։ Դուք ինչ գիտեք ինչա հաց կիսելը։ Արա մենք ժամանակին ընկերներ ենք եղել։ Ժամանակին։ Ես պետք է հորս լսեի։ Մարդը կյանքը ապրել, շատ բան է տեսել։ Ժամանակին ձեր ընտանիքի հետ կապ ա ունեցել։ Ու հասկացել է, որ դուք թասիբ չունեք, դուք անթասիբ ընտանիք եք։ Ես շատ լավ, բոլորից լավ գիտեմ, թե թասիբը ինչ է։ Հա? Հիմա ոնց անենք, Վանո, Միլենային հարսի շորով ուղարկեմ մոտդ ամուսնանաս, թե գնաս թազա շոր ընտրես։ Ես քեզ ասում եմ, Խոսրով, բացատրելու բան կա։ Լսի, ես ոչ մի բան չեմ ուզում լսեմ։ Ես քեզ ընդամենը մի բան կասեմ։ Դու ժամերը հաշվի։ Հաշվի թե երբ ենք հանդիպելու, բայց այդ ժամանակ չես ապրելու։ Ու ես երանի եմ տալի, որ իմ պատճառով դու հիմա տեղ լինեիր։ Ոչինչ, թող մի քանի տարի բերդում փտեի, թող քաղմասում մնայի, բայց գոնե սիրտս հանգիստ կլիներ, ինձ սենց հիմար չէի զգա, բայց ամեն ինչ իր ժամանակին։ Սպանելու եմ, քեզ էլ եմ դուրս ընկածինել։ Հա Բակուր ջան, ապրես որ զանգեցիր։ Եղավ բալես, լավ։ Խոսրովից բաց եմ թողել։ Ես տենց է գիտեի, որ ինքը չի։ Ուղղակի երեխուս վրա շառ էին անում։ Այ փառքս։ Հիմա տուն ինչ ես ասելու, հա? Չգիտեմ, մի բան կասեմ։ Օրինակ ինչ, Միլեն։ Հենց այսօր պետք է տնից դուրս գայիր։ Ինչ ա եղել, Միլեն, կբացատրես։ Վանոն, հա? Էլի էդ։ Հա, էլի էդ։ Ես վստահ եմ, գիտեի։ Մի բան անելու է այդ լակոտը։ Ինքը էլ ոչ մի բան չի կարող անի։ Ոչ մի բան։
Այսինքն պայմանավորվել ես հետը, լսեց, համաձայնվեց։ Հա, մամա, վերջնական պայմանավորվել եմ հետը։ Վերջնական։ Չեմ հասկանում ինչի էին հենց Խոսրովին կասկածում այդ ծանր հանցանքի մեջ։ Բայց կարևորը ոչ մի բան չկա, կարևորը բաց են թողել։ Ես գիտեի, որ երեխս անմեղ է։ Հասմիկ ջան, այդքան մի մտածի։ Հեսա Միլենան էլ լավ կլինի, Խոսրովն է կգնա տուն, ամեն ինչ լավ կլինի, կտեսնես։ Միլենս ոնց է։ Հղին ծանր ստրես է տանում ու մի քանի օր կմնա հիվանդանոցում։ Ճիշտ է, կյանքին վտանգ չի սպառնում, բայց Իսկ երեխան մի բան ասեք էլի, ոնց է։ Հիմա ուժեղ լարվածություն կա։ Երեկ էլ է հիվանդանոցում եղել, զգուշացրել են, որ տոնուս ունի։ Հիմա պետք է շատ զգույշ լինել։ Ես պիտի աղջկաս տեսնեմ խոսամ, Միլենս հիմա շատ ծանր վիճակում է։ Հղի մոտ տեսակցություններն արգելված են։ Էնպես որ իզուր անիմաստ այստեղ կարող եք չսպասել։ Բայց ախր հարց լինի, խնդրեմ, դիմեք։ Խնդրում եմ գոնե մի րոպեով։ Գիտեք, ամեն մանրուք, յուրաքանչյուր չնչին բան կարող է նրա վիճակը սրել։ Հղիները ստրեսակայուն չեն այդ վիճակում։ Հասմիկ ջան, այդքան խոչապը մի մատնվի, ամեն ինչ լավ կլինի, կտեսնես։ Ես պիտի անպայման Միլենից հետ խոսեմ։ Բայց ինչ խոսես։ Չնայած ճիշտ ես ասում։ Միլենային պետք է անպայման տեղյակ պահել, որ Խոսրովին բաց են թողել։ Ես հիմա կուրախանա ու հետ լուրը իր առողջության վրա լավ կազդի։ Գնամ բժշկին զգուշացնեմ, որ գոնե իրանք ասեն, էլի, այդ լուրը իրանք հայտնեն։ Սպասի, հեսա գալիս եմ։ Մամ, սպասի։ Մի հատ ուշադիր վրես նայ, մամ։ Նայ հովրաս հետք չկա։ Չէ, Միլեն ջան, նորմալ է, քեզ հանգիստ պահի։ Հանգիստ պահի, Միլեն, այսօր քո օրն է։ Հանգստացի գնացինք։ Մի հատ խորը շունչ քաշի, լավ ես, գնացինք։ Զգուշացրեցի բժշկին, անպայման կասեն Միլենային։ Դե ինչ անենք, մենք գնանք։ Հեռախոսը Միլենայի մոտ է, հիմա քնած է։ Հենց Արտնանա անպայման կզանգի, մեզ տեղյակ կպահի, ոնց է։ Գնանք։ Խոսրովին բաց են թողել։ Իսկ են տղան։ Սոն ջան, չգիտեմ ոնց, բայց ամեն դեպքում Խոսրովը կապ չունի։ Դե լավ, կարևորը որ Խոսրովը կապ չունի։ Ոնց որ երեխեն է։ Դուք ես սուրճը խմեք։ Դրան ձենից էր երևի։ Մերսի։ Լավ, Բակուր Արշակիչ, դե եթե ամեն ինչ արդեն լավ է, ուրեմն ես գնամ։ Ես քեզ կճանապարհեմ։ Ես կարծում եմ դրա կարիքը չկա։ Կներեք։ Ալո։ Արև, ես արդեն վերջացրել եմ։ Վանոյի վիճակն էլ կայուն է։ Ես կգամ քեզ տուն կտանեմ։ Պետք չի, Անդո, պետք չի մի արի։ Արդեն ասեցի, որ ամեն ինչ լավ է։ Չէ, դրա կարիքը չկա, անկեղծ եմ ասում, հիմա դու ընկերոջդ ավելի շատ ես պետք, մնա ընկերոջդ մոտ։ Հաստատ, Արև։
Հա, հանգիստ քո գործերին եղի։ Ամեն դեպքում հասկացար, որ իմ ճանապարհը ավելի ճիշտ է։ Չէ, Բակուր Արշակիչ, պետք չի, ձեզ էլ չեմ ուզում խանգարեմ, դուք էլ ձեր գործերին եղեք։ Ինչ ես խանգարում։ Ես կճանապարհեմ։ Չէ, Բակուր Արշակիչ, ես չեմ ուզում ձեզ ծանրաբեռնեմ անկեղծ, մանավանդ Խոսրովի հետ կապված այս պատմությունից հետո մի հատ էլ ես գլխացավանք դառնամ, ավելի լավ է ես կգնամ։ Մենակ ես գնալու։ Ամեն դեպքում քեզ Անդոյի հետ հաճելի չի։ Իզուր եկա։ Պետք է երեխոս մոտ մնայի։ Մնամ ստի ինչ անեմ։ Գնամ Սեդային տեղակ պահեմ ու հետ գնամ։ Չես ասում ով զանգեց, ինչ ասեց։ Ինչի տես նեղվեցիր։ Նորմալ է, պապ։ Նեղված չեմ, ամեն ինչ նորմալ է։ Դե ասա ուր ենք գնում։ Դու գնա տուն, ես կգամ։ Հետս արի։ Լավ էլի, պապ։ Եթե հիվանդանոց ես գնում, ես էլ կգամ հետդ։ Չեմ ուզում մենակ մնաս։ Պապ ջան, մաման մենակ է, էլի։ Չեմ ուզում մենակ մնա, հասկանում ես։ Ես կգնամ հիվանդանոց, դու էլ գնա տուն։ Հուսով եմ սխալ բան չես անի։ Մամ այնքան ուրախ եմ, որ Խոսրովին ազատեցին, որ մեղավոր չի ինքը։ Ես էլ բալես, շատ ուրախ եմ։ Ես գիտեի, որ տենց հալինելու։ Ուղղակի այդքան պատրաստվել էինք, հազիվ էր չէ Խոսրովին համոզել, որ Միլենայի հետ ամուսնանա։ Խնդրում եմ, տենց բաներ գոնե մի ասա, հա։ Մամ գիտես, որ սրահ մտան Միլենան ու Խոսրովը, ես համոզվեցի, որ Խոսրովը չի սիրում Միլենային։ Մամ ինքը ստիպողաբար է ամուսնանում։ Ինքը այդ երեխու հանդեպ պատասխանատվություն է զգում ուղղակի։ Որ գրիչը ձեռքը վերցրել էր, որ ստորագրեր, ոնց որ ոչ թե ամուսնության թուղթը ստորագրեր, այլ դատավճիռ։ Նենց էի ուզում այդ պահին ձեռքից գնայի գրիչը վերցնեի ու ասեի Խոսրով մի արա։ Դու ո՞նց չես տեսնում այդ ամեն ինչը։ Տեսնում եմ, բայց հիմա ժամանակը չի, խնդրում եմ վերջացրա։ Մամ դու չես մտածում, որ այս նշան էր։ Այս Խոսրովին ձերբակալելը, որ Վանոն անկախ իր կամքից հարազատ եղբորը փրկեց։ Աշխեն, խնդրում եմ, մի շարունակի, հա։ Ինչի մամ, իրականությունն եմ ասում, ու դու պետք է ընդունես այդ իրականությունը, որ Վանոն ու Խոսրովը եղբայրներ են։ Մամ, իրականում ահա որ այս կեղծիքը, այս սուտը, մամ, ահա որ այս Խոսրովի ամուսնությունը, մենք մի օրով չենք ապրում, չէ, լավ, այսօր որոշեց ամուսնացավ, բա վաղը, բա մի քանի տարի հետո, ոնց է ապրելու մի մարդու հետ, ում չի սիրում։ Աշխեն ես ինքս կգերադասեի ճշմարտությունը չիմանայի։ Այդ օրվանից ինչ իմացել եմ, հանգիստ չեմ քնում, տեղս չեմ գտնում, անդադ մտածում եմ, բա որ մի օր գա մուշեղը ու այդ օրը հաստատ գալու է, գա ու կանգնի Խոսրովի առջև ու ասի, դու պատկերացնում ես ինչ կլինի, Խոսրովը մեզ չի ների, ես ահա որ վախենում եմ,
Մամ, անկախ ամեն ինչից դու ես Խոսրովի մայրը, անկախ ամեն ինչից։ Բայց հիմա այդ կարևոր չի։ Հիմա դրա մասին մի մտածի, կարևորը է նա, որ իրանք իրար դեմ դուրս չեկան, որ եղբայրը եղբոր դեմ դուրս չեկավ, մամ։ Փարգաս։ Թե չէ ողբերգություն էր լինելու։ Մամ, այդ ողբերգությունից խուսափելու համար մենք պետք է ասենք իրանց ճիշտը։ Ես չեմ կարա։ Պետք է պապան կարողանա։ Ես պատկերացնում եմ, թե Խոսրովի համար ինչ ծանր է լինելու, որ իմանա։ Անգամ չեմ ուզում մտածեմ։ Մամ, հավատա, իրականությունը այդքան ցավոտ չի լինի իր համար։ Ավելի ծանր կլինի այն, որ ինքը մի օր ձեռք բարձրացնի իր հարազատ եղբոր վրա։ Այդ ժամանակ ահավոր կլինի իր համար, մամ։ Մենք բոլորս գիտենք, որ իրանք վատ հարաբերությունների մեջ են, ու ինչ ասես կարա լինի։ Պայթյունի թեմայով ինչ որ բան կարա բացահայտվի, մամ, մենք պետք է շուտ ասենք իրանց այդ ամեն ինչի մասին։ Աշխեն մի բան խնդրեմ, հա, էլ մի շարունակի։ Ես չեմ ուզում այդ ամենը հիմա լսեմ։ Ես չեմ ուզում անգամ այս պատերը լսեն այդ ամենը։ Ես շատ եմ վախենում։ Շատ։ Չէ, սենց բան չի կարա լինի։ Հնարավոր չի։ Ոչ հարցից պատասխանում ես, ոչ էլ երգում ես։ Դրանից ես կարող եմ կարծիք կազմել։ Կարող եք, ու չեք սխալվի։ Հայ, ես էլ չեմ կարողանում Անդոյի հետ հանդիպել։ Էլ չեմ կարողանում բակուր արշակիչ։ Ինչքան էլ ինձ ստիպում եմ, չի ստացվում։ Մի քանի օր առաջ հակառակն էր պնդում։ Հա, որովհետև մի քանի օր առաջ ուզում էի խաբեի ինձ։ Ես ինքս ուզում էի հավատալ, որ եթե եւ ինձ եւ Անդոյին մի հնարավորություն տամ, մեր կյանքը կփոխվի, բայց չի ստացվում։ Ու ես զգում եմ, որ չի ստացվում, դրա համար արդեն էլ չեմ կարողանում տանջեմ։ Ու չեմ ուզում, որ ինքն էլ դժբախտանա, ինքն էլ հույսեր ունենա։ Ինչքան կարա սենց շարունակվի։ Բայց հասկացար։ Հա, հասկացա, որ սրտիդ չես կարողանա խաբել ու սրտիդ հակառակ ոչինչ չես կարողանա անել երբեք։ Ու հասկացար մի բան, որ Անդոն պատճառ չի Խոսրովին մոռանալու համար։ Խնդրում եմ, պետք չի։ Էլ ոչ մի բառ չեմ խոսում, բայց արի քեզ ճանապարհեմ գոնե մինչև ավտոբուս։ Լավ։ Գնանք։ Ես երեխան իրոք տանջվում եմ։ Ես էլի ես պատերի ներսում եմ։ Իմ երազանքները ընդամենը մի քանի վայրկյան ու Խոսրովը թղթի վրա իր ստորագրությունը կդներ։ Ատում եմ քեզ, Վանո, ատում եմ։ Դու էլի ինձ վնասեցիր։ Ատում եմ քեզ, Վանո։ Ատում եմ քեզ, Վանո։ Ատում եմ քեզ, ատում եմ քեզ, ատում եմ քեզ։
Ինչի համար ես զանգել, մամա։ Միլեն, գիտեմ, որ շատ վատ ես, բայց Իսկ իմ փոխարեն ուրիշ մեկը լիներ, ոնց կլիներ։ Երբ վերջին պահին ամեն ինչ փչացավ, մամա։ Մենակ այսօր չէ։ Իմ ամբողջ կյանքը փչացավ։ Ու երևի ավելի լավ։ Մամա, ես գժվել եմ։ Բայց դու մտածելուդ ունակություններն ես կորցրել, հա։ Միլեն, դու Խոսրովը չպիտի ամուսնանանք, ողբերգություն կլինի։ Հա։ Միլեն, դու իրավունք չունես։ Մի աղբորից հղի լինես, այն մեկի հետ էլ ամուսնանաս։ Ինչ ես խոսում, մամա։ Միլեն ջան, շատ պատահական եմ լսել։ Ճիշտ է, հիմա կմտածես, որ գժվել եմ, բայց Խոսրովն ու Վանոն հարազատ աղբերներ են։ Մամա, ինչ ես խոսում։ Հա, Միլեն, քեզ բռնաբարողը քո երեխու հայրը Խոսրովի միսու արյունն է։ Ես չգիտեմ, աղջիկան ճակատագիր ինչի ասես, բաժին կյանք անել քո համար։ Խաբում են։ Չէ, ինձ խաբում են։ Բոլորը ինձ խաբում են։ Խաբում են, ինձ խաբում են։ Խաբում են։ Խաբում են։ Խաբում են։ Խաբում են։ Խաբում են։ Խաբում են ինձ։ Խաբում են։ Խաբում են ինձ։ Խաբում են ինձ։ Ինչ են ուզում ինձ անել։ Ինչ են ուզում։ Հարց եմ տալիս, ասա, որ բժիշկի մոտ էիր, որտեղ է։ Չեմ հասցրել գնամ։ Բա ուր էիր այսքան ժամանակ, Միլենա։ Խոսրով տաքսում է, չէի, վատ զգացի իջա։ Բա ուր է տաքսիդ։ Վատ եմ զգում, արի դուրս գանք։ Իսկ ես քեզ արդեն ասեցի։ Մնում ենք։ Եկեք խմենք բոլոր պապաների համար, այն մարդկանց համար, ով որ շուտով պապա է դառնալու։ Բայց ուզում ինձ միացնեք այդ կենացին, որովհետև ես էլ եմ շուտով պապա դառնալու։ Շնորհավոր։ Բոլոր պապաների համար։ Ապագա պապաների։ Եկել ես բարևես։ Չէ, եկել եմ հասկանամ ինչ գործ ունես իմ տան մոտ։ Մարդ եմ սպասում։ Ում։ Ոնց եք ինձ էշի տեղ դրել։ Ես էլ ապուշի պես հավատացել եմ։ Ոնց։ Ինչքան չար եք դուք։ Միլեն։ Միլենա։ Ինչի ես եկել։ Բժիշկը ասեց, որ հիվանդանոցում պետք է մնաս։ Ինձ մեկա թե ինչ ասել բժիշկը։ Բալես։ Ոնց թե։ Հենց հիմա գնում ենք։ Արի հենց հիմա գնում ենք հիվանդանոց, արի։ Հանգիստ թողեք էլի ինձ։ Միլենա, քո մասին չես մտածում, գոնե երեխու մասին մտածի։
Մամա, խնդրում եմ բացատրի ու ասա, որ իմ համար արդեն ամեն ինչ մեկ է։ Բալես։ Միլենա, ամեն ինչ հասկանում եմ։ Հասկանում եմ, նեղված ես, բայց հիմա դու մենակ երեխու մասին պետք է մտածես։ Համել Խոսրովին արդեն բաց են թողել, ազատության մեջ է։ Այսօր չամուսնացաք, վաղը կամուսնանաք։ Հարսանիք չի լինելու։ Ոչ այսօր, ոչ վաղը, ոչ էլ երբեք։ Չես ուզում խոսես։ Ես տեսնում եմ, որ դու ուզում ես հարցեր տաս։ Ես տեսնում եմ, որ ինչ-որ մի բան ուզում ես ասես։ Չեմ ստիպելու ամեն դեպքում, բայց եթե ուզում ես խոսի, կիսվի, ես կլսեմ։ Ես շատ հարցեր ունեմ, բայց այդ հարցերը պատասխաններ չունեն Բակուր Արշակիչ։ Նենց որ իզուրա հավատացեք։ Խոսրով, ես ինչ ես ասում։ Ասում եմ հարսանիք չի լինելու ու վերջ։ Խոսրով։ Այսինքն հարսանիք չի լինելու։ Խոսրով, ինչ ես խոսում։ Չես տեսնում, վատ է։ Փաստորեն դու մտածում ես, որ Միլենան վատ է։ Ինքը խաղում է։ Ու ասեմ, որ շատ լավ է խաղում։ Նենց որ անգամ ես եմ հավատացել։ Միլենա, քեզ ված չես զգում։ Նայ, ես կինն է քեզ պաշտպանում։ Էլի ինքն է քեզ պաշտպանում։ Նենց անում, որ ես ինձ ված զգամ։ Որ մեղքի զգացում ունենամ, հա։ Ամեն անգամ, երբ ես փորձում էի գլխի ընկնել, ինքը ամեն անգամ քեզ պաշտպանում էր։ Ասում էր, որ քո պատվի հետ եմ խաղացել։ Դե ես էլ որպես տղամարդ փորձում էի արածներիս համար տեր լինեի, քո կողքը լինեի, քեզ օգնեի։ Բայց ստացվում է, որ դու ես իմ պատվի հետ խաղացել։ Դու ես իմ արժանապատվության հետ խաղացել։ Հա, իմացեք։ Դու ես օջախի։ Այս տան պատիվը գետնով ես տվել։ Հիմա ինչի ես եկել։ Եկել ես, որ խաղը շարունակես։ Հա։ Խոսրով։ Ես չգիտեմ ինչ է եղել։ Բայց ինչ էլ որ եղած լինի, դու տանն ես։ Իրավունք չունես այդ տոնով խոսելու։ Եթե Միլենայի հետ բարձելու հարցեր ունես, գուցե առանձնանաք։ Չէ, առանձնանալ պետք չի։ Դուք բոլորդ պետք է իմանաք, հատկապես դու, մամա։ Դու ես աղջկան հաց ես տվել։ Ընդունել ես քո աղջկա պես, բայց իմանաս, դուք բոլորդ պետք է իմանաք ճշմարտությունը։ Երիքա։ Խոսրով, խնդրում եմ, մի շարունակի։ Հերիք չի։ Ասում ես չշարունակեմ, մամ։ Դու էլի շարունակում ես պաշտպանել սրան։ Դու ամեն անգամ պաշտպանել ես սրան։ Երբ ես գլխի եմ ընկել, դու էլի ինձ խանգարել ես։ Բայց ես զգում էի, որ մի բան այն չի։ Ես չգիտեմ ինչա պատահել, բայց խնդրում եմ, մի մոռացի, որ հղի է։ Փորձեք նստեք, քննարկեք, խոսեք, միգուցե մի հարցում իրար չեք հասկացել։ Խնդրում եմ, վերջացրա, Խոսրով։ Մամ, խնդրում եմ, թող։ Ինչն ես խնդրում։ Չես տեսնում, վատ է։ Բժիշկը ասեց, որ վատ է։ Մոռանում եք, որ հղի է։ Ես չեմ մոռանում, որ հղի է։ Ու հենց այդ է ինձ պահում, որ սրա մարզերից քարշ տալով դուրս չշպրտեմ տնից։ Չես տեսնում, երեխես լավ չի զգում։ Ու ընդհանրապես մի խոսա։ Ձայնդ չլսեմ։
Դու էլ ոչ քեզ ես փրկելու, ոչ աղջկան, ոչ էլ քո ընտանիքը։ Խոսրով չափերը տանցնում ես։ Այդ երեխեն, որի համար դու տենց կռիվ ես տալիս, իմը չի։ Ձենդ կտրի։ Ես զարմանում եմ։ Ոնց ես դու կարում տենց խաղաս։ Ոնց ես կարում։ Ոնց ես կարացել դու ուրիշի երեխուն փաթաթես իմ վզին։ Ու միչև երբ։ Միչև ինչքան։ Այտենց բան չկա։ Չես ուզում։ Չես ուզում սիրելի մայրիկիդ պատմես։ Ասես ով է քո երեխու իսկական հերը։ Չնայած կարող է ինքը արդեն գիտի։ Դու ոչ մի բան չգիտես։ Ոչ մի բան չգիտես։ Ես բան չեմ հասկանում։ Մամ, ինչը չես հասկանում։ Այդքան դժվար է հասկանալը։ Ասում եմ, այդ երեխեն քո թոռը չի։ Ինքը քո հետ ոչ մի կապ չունի, մամ, քո թոռը չի, քոնը չի, հասկանում ես, իմը չի։ Ինքը խաբել է մեզ։ Միլենա, մի բան ասա։ Թող ոչ մի բան չասի, խնդրում եմ։ Ասա, որ սուտ է։ Ավելի լավ է հիմա ոչ մի բան մի ասա, որովհետև դրանից ավելի կեժանանաս։ Տեղից էժանես ու ցածր։ Սուս մնա։ Հերիք եղավ արդեն։ Դու ոչ մի բան չես հասկանա, ոչ մի բան։ Խոսրով ես քեզ սիրել եմ։ Սիրել եմ ինձանից շատ։ Այնքան, որ իմ արժանապատվությունն եմ մի կողմի վրա դրել։ Ասում է ինձ սիրել է իր արժանապատվությունից շատ։ Ինձ թե Վանոյին կարող է միամիտ խառնել ես, Միլենա։ Այսինքն։ Էլի այդ անունը։ Դե պատասխանի։ Ուղղակի ես չեմ հասկանում, իմ ուղեղի մեջ չի տեղավորվում, ոնց դու կարաս Վանոյից հղիանաս, իմ հետ ամուսնանաս։ Ոնց է տենց լինում։ Կբացատրես։ Ես կգժվեմ։ Չնայած չէ, արի ոչ մի բան մի ասա, որովհետև դու ոչ մի բան չես էլ կարա ասես։ Միլեն, մի բան ասա։ Միլենա, խնդրում եմ։ Ես իմ արժանապատվությունն եմ մի կողմ դրել։ Իսկ քանից հետո դու արժանապատվությունից ես խոսում, հա։ Դու գիտես այդ ինչա։ Գիտես։ Վիրավորի։ Խոսա։ Ասա աշխարհի ամենավատ բաները։ Լավ մտածի, կարող է էլի բաներ կա, որ ինձ չես ասել։ Դու միշտ ինձ ստորացրել ես, վիրավորել ես, վերևից ես նայել։ Չէ, դուք բոլորդ եք ինձ վերևից նայել, բոլորդ։ Ու հիմա կանգնած հրճվում եք, չէ՞ իմ վրա։ Բայց առաջին հերթին դու ես իմ վրա ծիծաղում, որովհետև դու միշտ ատել ես ինձ, միշտ։ Չէ, բայց հենց ճիշտ չի։ Որովհետև քո ընտանիքը ինձանից ոչ մի բանով ավել չի։ Դու միշտ ինձ վիրավորել ես, ստորացրել ես, անբարոյականի տեղ ես դրել, ասել ես, որ խաբել եմ քեզ, բայց ես քեզ չեմ խաբել։ Մի պահ, դու մտածել ես, որ այստեղ կանգնած մարդիկ, ում դու այդքան սիրել ես, մեծարել ես, հնարավոր է հենց իրանք են քեզ խաբում, մտածել ես այդքանը։ Հնարավոր է հենց դու ես ստի մեջ ապրում։ Ինձ դավաճան ես համարում։ Չէ,
Ստիպված եմ քեզ հուսախաբ անել։ Որովհետև առաջին դավաճանները հենց քո ընտանիքի անդամներն են։ Ինչ։ Ինչ եք վրաս տենց նայում։ Ինչ։ Խոսացեք։ Եկել է չէ ճշմարտության ժամանակը։ Եկել է խոսացեք։ Ասեք ով է ինքը։ Ասեք թող հասկանա։ Խնդրում եմ։ Ինչ եք խնդրում, խոսացեք։ Չեք ասելու իրականում ով է Խոսրովը։